Ողջույն, ես Մարիամն եմ, ավագ UX/UI դիզայներ եւ UX/UI դասընթացավար Pixel IT School-ում։ Այսօր խոսելու ենք թեստավորման մեթոդների մասին եւ ծանոթանալու թեստավորման գործիքների հետ։ Թեստավորումները UX/UI դիզայնի մի մասն են կազմում, որպեսզի հասկանանք ինչպես կատարել թեստավորում եւ ում հետ, եկեք սկսենք ամենասկզբից եւ հասկանանք առհասարակ ինչ է նշանակում կատարել թեստավորում։ Թեստավորում նշանակում է դիզայնի որոշակի էտապներում հավաքագրել տվյալներ, հիմնվելով մեր product-ի ապագա կամ ներկայիս user-ների փորձառությունից։ Ապա դրանց հիման վրա հաստատել կամ մերժել մեր նախնական կանխատեսումները։ Թեստավորումները մեզ տրամադրում են չափորոշիչ տվյալներ, ինչի արդյունքում մենք հասկանում ենք մեր user-ները դժվարանում են օգտագործել product-ը, թե հեշտ են օգտագործում, եւ ինչ քայլեր են կատարում, որպեսզի հասնեն իրենց վերջնակետին։ Ում հետ ենք կատարում թեստավորումները։ Եթե մեր product-ը արդեն գոյություն ունի, շատ ցանկալի է, որպեսզի թեստավորումները կատարենք արդեն ռեալ օգտագործողների հետ։ Իսկ եթե դեռևս գոյություն չունի, կազմել focus խումբ user persona-ի տվյալներին համապատասխան, կամ ընտրել նմանատիպ product-ից օգտվող մարդկանց, իհարկե կրկին կազմված proto persona-ի կամ user persona-ի համապատասխան մարդկանց։ Կան թեստավորումների որակական եւ քանակական մոդելներ։ Այսինքն, երբ որ մենք կատարում ենք թեստավորում որակական, այդտեղ շեշտը դրված է որակի վրա։ Իսկ եթե կատարում ենք թեստավորում քանակականի համար, այսինքն մեր թեստավորման արդյունքները հիմնականում շեշտված են քանակի վրա։ Բացի քանակականից եւ որակականից, նաեւ լինում են հսկվող եւ ոչ հսկվող թեստավորման մոդելներ, այսինքն moderated եւ unmoderated։ Ինչ տարբերություններ կան։ Moderated թեստավորումների դեպքում մենք ունենում ենք հատուկ թեստավորող, ով որ հետևում է մնացած թեստավորողներին։ Իսկ unmoderated-ի դեպքում արդեն թեստավորողը ինքնուրույն է անցնում թեստավորումը։ Շատ կարևոր է նախքան թեստավորումը սկսելը ունենալ հստակ նպատակ։ Դա մեզ կօգնի հասկանալ, թե ինչ թեստավորման մոդել ընտրենք եւ մեթոդ։ Քանի որ թեստավորումները իրարից տարբեր են եւ թեստավորման արդյունքները եւս իրարից տարբեր են, ինչ որ թիրախ ունենալու դեպքում պետք է հասկանանք, թե որն է թիրախը եւ ինչ արդյունքներ ենք ակնկալում ունենալ։ Այս քայլին կհաջորդի թեստավորման տեսակը եւ ձևը ընտրելը։ Կան շատ տարածված թեստավորման տեսակներ, որոնցից են usability testing-ը, AB testing-ը, նաեւ շատ այլ տեսակներ՝ card sorting, first click scroll depth, session recording, lab usability testing and moderated remote usability testing, նույնիսկ հարցազրույցը եւ հարցաշարը սրվիները։ Իսկ այժմ ծանոթանանք Useberry թեստավորման ծրագրին, այն շատ հարմար է օգտագործել։ Սկզբի համար մեզ անհրաժեշտ է բացել Google-ը կամ հղման տեղը գրել useberry.com կամ Google-ել ուղակի Useberry։ Կտեսնեք առաջին կայքը։ Կայքին կարող եք ծանոթանալ, այստեղ կարելի է անել ստեղծել թեստավորում եւ տեսնել թեստավորման արդյունքները, նաեւ կիսվել թեստավորողների հետ։ Կայքի հետ ծանոթանալուց հետո սեղմեք Start for Free տարբերակը, այսինքն գրանցվել անվճար տարբերակով, քանի որ կայքը թույլ է տալիս օգտագործել անվճար, ունի եւ վճարովի տարբերակ եւ անվճար տարբերակ։ Գրանցվում ենք հերթով քայլերը կատարելով։ Առաջինը պահանջվում է մեր անունը, երկրորդը մեր ազգանունը, երրորդ դաշտում տեղադրում ենք մեր մեյլը, էլեկտրոնային հասցեն եւ ստեղծում ենք գաղտնաբար։ Համաձայնվում ենք բոլոր պայմաններին եւ կտեսնենք, որ մեր մոտ սայնափը արդեն գունավորվել է, կարող ենք սեղմել։ Այստեղ որոշակի տվյալներ ենք ներառում, մեր կազմակերպության անունը, ընկերության անունը, եւ եթե թիմով ենք աշխատելու, նշում ենք, թե քանի թիմ անդամ ունենք։ Ես կնշեմ, որ ինքս իմ գործատունը։ Նշում ենք մեր հաստիքը եւ սեղմում continue շարունակելու համար։ Տեսնում ենք create a team կոճակ, որի վրա սեղմելուց հետո պետք է տեղադրենք թիմի անունը։ Քանի որ գործիքը նախատեսված է եւ թիմով աշխատելու համար եւ անհատապես, կարող ենք ստեղծել թիմ։ Կտեսնենք հիմնական edge-ը, որտեղ եւ տեսնում ենք home button եւ մեր շրջանական տվյալների բաժին, setting-ներով, logout-ով եւ այլն։ Ծանոթանում ենք ընդհանուր կայքին, dashboard-ին։ Կարող ենք նաեւ հրավիրել թիմի անդամ։ View workspace սեղմելուց կտեսնենք մեր աշխատանքային դաշտերը եւ արդեն ստեղծելու համար սեղմում ենք create workspace։ Պետք է անվանենք մեր workspace-ը եւ նշենք, թե ինչպիսի տարբերակ ենք նախընտրում՝ ընդհանուր հասանելի թե փակ։ Workspace ստեղծելուց հետո կտեսնենք dashboard գրքին, որտեղ արդեն կերևա մեր դրված վերնագիրը, կտեսնենք, թե ինչ հնարավորություններ էստեղ կան եւ սեղմում ենք new project ոճակի վրա։ Կտեսնենք երկու առաջարկվող տարբերակներ. 0-ից ստեղծել եւ օգտագործել արդեն գոյություն ունեցող template։ Կտեսնենք ընդհանուր dashboard-ը, որտեղ կարող ենք տեսնել 3 հիմնական կոճակներ. ստեղծել,
կիսվել և արդյունքներ, create, share, results. Նաև կտեսնենք, որ հնարավոր է թեստավորումը ստեղծել և desktop-ի համար և mobile տարբերակի համար. Ձախ հատվածում տեսնում ենք հիմնական գործիքա կազմը. Add blog սեղմելուց կտեսնեք հնարավոր բլոգերը, որոնք որ նախապես ստեղծված են կայքի կողմից և հուշում են թեստավորման տարբեր մոդելներ։ Որևից է մեկը ընտրելու դեպքում կլիկ անելուց վրան արդեն կբացվի իր համապատասխան դաշտը, որը կավելանա ձեր թեստավորման հիմնական կառուցվածքին։ Չենք մոռանում intro screen-ի մասին, քանի որ դա ձեր welcome screen-ը, այսինքն թեստավորողները առաջին տեսնելու են այդ edge-ը։ Պետք է ունենանք վերնագիր, ունենանք համապատասխան բացատրողական տեքստ, որտեղ կարող եք ներառել որոշակի տվյալներ թեստավորման մասին և ընդհանուր պայմաններին ծանոթացնել։ Կարող եք նաև ավելացնել լուսանկար, որպեսզի ավելի հետաքրքիր տեսք ունենա։ Լուսանկարը ավելացնելու համար հետևեք քայլերին։ Կարող եք ներբեռնել նաև ձեր համակարգչից։ Լուսանկարը ներբեռնելուց հետո աջ հատվածում արդեն կտեսնեք պատրաստի մոդելը ձեր տեքստերով և ձեր ներբեռնած լուսանկարով։ Հաջորդիվ կարող եք կոճակին անուն տալ, որը հիմնական կոճակն է լինելու որպես start button, այսինքն սկսել կոճակ։ Կարող եք նաև նախնական preview անել, այսինքն նախորոք տեսնել ձեր պատրաստած թեստավորման տեսքը աջ կողմում preview կոճակին սեղմելուց։ Եվ թեստավորումը շարունակելու կառուցելու համար կարող եք նորից add block անել, կախված ինչ թեստավորման մեթոդ ենք ընտրել։ Ես այս դեպքում կընտրեմ first click թեստավորման մեթոդը, առաջին click։ Կտեսնենք աջ հատվածում նորից իր նախնական տեսքը և առաջին բլոկում կտեսնենք, առաջին հատվածում կտեսնենք որոշակի գործիքների առաջարկներ։ Այստեղ կարող ենք ավելացնել մի քանի գործիքների Figma-ի, Adobe XD-ի, Sketch-ի prototype-եր, որը որ շատ հետաքրքիր մոդել է։ Կարող եք եւ թեստավորել ձեր wireframe-երը եւ արդեն վերջնական դիզայները։ Ինչ քայլերի հերթականությամբ գցենք մեր Figma wireframe-ը Useberry-ին։ Գնում ենք Figma, սեղմում ենք մեր play կոճակը եւ play կոճակից շարունակում դեպի share աջ հատվածից share prototype button-ը, որից հետո կառաջարկվի copy link եւ link-ը արդեն համապատասխանաբար տեղադրում ենք մեր Useberry-ի հավելվածի մեջ։ Աջ հատվածում ձեր prototype-ը կներբեռնվի։ Իսկ ձախ հատվածում կշարունակեք լրացնել տվյալները՝ վերնագիր և պահանջվող առաջադրանք։ Անցնենք հաջորդ բլոկին։ Դա հարցաշարի բլոկն է, այսինքն մենք մեր նախորդ հարցի first click-ի բլոկի համապատասխան հարց ենք ներառում։ Կրկին կարող ենք վերնագրել այն, ավելացնել լուսանկար և առաջարկվող տարբերակներ ավելացնել։ Ինչպես նաև կարող եք ավելացնել լուսանկար, որպեսզի ձեր հարցի edge-ը ավելի հետաքրքիր նայվի։ Շարունակենք եւ կարող ենք տեսնել, որ գործիքակազմի մեջ նաև աջ հատվածում կարող ենք ընտրել ավելացնել prototype-ի փոխարեն website։ Այս դեպքում ես կավելացնեմ մեր pixel կայքը։ Գնում ենք կայք, copy ենք անում կայքի հղումը եւ import հատվածում տեղադրում ենք հղումը։ Ընտրում ենք նաև էկրանաչափը եւ սեղմում next կոճակին, որպեսզի անցնենք հաջորդ քայլ։ Կրկին տեղադրում ենք վերնագիր և բացատրողական տեքստ։ Վերնագրի դեպքում կարող ենք նաև հավելել հարցադրում կամ թեստավորման առաջադրանք։ Ավելացնենք նաև 5 վայրկյան տևող թեստավորման ձև, մոդել, որը որ նաև կօգնի սահմանել հստակ ժամ, այսինքն մի քանի վայրկյան կարող ենք սահմանել այս սքրինի համար, որպեսզի թեստավորվողը մեր նախատեսած վայրկյանների ընթացքում անցնի այս թեստավորման edge-ը։ Չմոռանանք նաև thank you screen-ի մասին, որը որ մեր եզրափակիչ screen-ը կլինի։ Այնտեղ պետք է ներառենք հիմնականում շնորհակալական տեքստ։ Սեղմենք preview կոճակին, երբ որ պատրաստ լինի մեր թեստավորումը, որպեսզի ընդհանուր տեսնենք ինչ ենք ստացել։ Շատ կարևոր է թեստավորումը ուղարկելուց առաջ ստուգել, որպեսզի ոչ մի սխալ չունենանք։ Preview կոճակին սեղմելուց կտեսնենք, թե ինչ քայլերի հերթականությամբ ենք մենք կառուցել մեր թեստավորումը, ինքներս կարող ենք անցնել այդ թեստավորումը, որպեսզի համոզվենք, որ ամեն ինչ նորմալ է, և նոր կիսվենք մեր թեստավորողների հետ։ Ինչպես ստեղծել նոր թեստավորում հիմնվելով մեր նախորդ թեստավորման վրա։ Ձախ հատվածում դաշբորդի տեսնում ենք գումարածի նշանը, պլյուս կոճակը, որի վրա սեղմելուց կրկին առաջարկվել է մեզ ստեղծել զրոյից, թե template օգտագործել։ Կարող եք օգտագործել template շատ ժամանակ չկորցնելու տեխնիկական աշխատանքի վրա, քանի որ Useberry-ն շատ հետաքրքիր template-ներ է առաջարկում, ըստ թեմայի, ըստ թեստավորման մոդելի։
Որպեսզի share անենք, այսինքն կիսվենք մեր պատրաստած թեստավորումով, սեղմենք share testing, վերցնենք մեր հղումը, copy link. Այստեղ առաջարկվող տարբերակը disabled-ն է, պետք է սեղմենք switcher-ը, որպեսզի ակտիվանա, դառնա կանաչ գույն եւ copy անենք մեր link-ը եւ ուղարկենք մեր թեստավորողներին։ Դե ինչ, գնացինք թեստավորելու։ Դե ինչ, այսքանով մենք կազմեցինք պատկերացում օգտագործողի թեստավորման մասին։ Իսկ թե ինչ արդյունքներ ստանալ նման գործիքի թեստավորման արդյունքներից, կտեսնենք հաջորդիվ։ Բաժանորդագրվեք ալիքին, որպեսզի բաց չթողնեք նոր վիդեոները։ Լայք, շեյր, կոճակ։ Ինչ պիտի ասեմ ես։ Սեղմեք լայք, պահպանեք մեր վիդեոները, չգիտեմ, subscribe եղեք մեր ալիքին։ Շնորհակալություն դիտելու համար։